Գրիգին Հովսեփյան, օրեր առաջ վարչապետի հայտարարությունից հետո կապված ամուսնալի հանքի շահագործման ձեզ մոտ իր քորոշում փոխվել է թե ոչ։ Որ օրը, այսինքն ուղիղ եթերում որ վարչապետը հայտարարեց իրավական հիմքեր չկա։ Այսինքն հայտարարության ժամանակ իրականում ես նույն սպասումների մեջ եմ, որովհետև դեռ շրջակա միջավայրի նախարարության եւ տեղեկության ամփոփված այսպես կարծիքը չկա եւ որը վարչապետը սպասում է եւ նաեւ այսինքն դա է դառնալու հենքը։ Իսկ դրանից առաջ ոչ թե հայտարարեց, այդ ժամանակ ոչ թե հայտարարեց, այլ հորդորեց Ջերմունք համայնքի բնակիչներին թույլ տալ շինարական աշխատանքներ անել, այսինքն ոչ թե ամուսարի գործածմաններ հորդորը, այլ շինարական աշխատանքներ, որտեղ որ արդեն Ջերմունք համայնքի բնակիչների կողմից իրենց քայլերը բխեցին եւ իրենք քննարկեցին եւ պատասխանը եղավ, որ չեն բացելու։ Հիմա ինչպես է կա պատկերացնում, իրենք չեն բացում ճանապարհը դեպքում վարչապետն էլ հորդորեց եւ ասվում է, որ իրավական ոչ մի խնդիր չկա։ Այդ իրավական խնդիր չկա, հարցը որ դիրույթում է գտնվում։ Այս պահին հարցին ես սպասողական դիրույթում եմ, հա, համարում, ինչու, որովհետև դեռ քանի քննարկումների եւ ուսումնասիրությունների փուլում է, վաղաժամ է վերջնական կարծիք կազմել կամ գործողությունների պլան մշակել, հետ նահանջ կատարել, առաջ գնալ կատարել կամ ինչ որ բան անել։ Այսինքն այս պահի ամբողջ վիճակը, իրավիճակը ին մոտ կոնե սպասողական է։ Սպասում եմ շրջակա միջավայրին, սպասում եմ տեսչության գնահատակին, որպեսզի հետագայում արդեն հասկանան, թե առհասարակ Ջերմուկ համայնքի բնակիչները, թե այն շահագրգիռ ռանձիկ, ովքեր ում համար հա կարևոր է հանքի չշահագործումը կամ հակառակը շահագործումը, որ հասկանանք ինչ, այսինքն այս փուլում մեր կողմից առավելագույն հանդարտություն պետք է պապանվի, որպեսզի ուղղուզականության արանքում չկորի կարևոր հարցերը, որոնք որ պետք է իրականացնել։ Պետք է ապաշրջափակվել ջերմուկցների կողմից ծամուսարի հանքի ճանապարհը, թե ոչ։ Դա Ջերմուկ համայնքի բնակիչներ են որոշում, իսկ իրենք որ իրենց որոշումը կայացրել են։ Դա ես չեմ ասելու, պետք է թե ոչ։ Հենց համայնքի բնակիչներ եւ այն բոլոր մարդիկ, ովքեր ընտեղ են եւ տարիներով արդեն այդ առաքելությանն են լծված, իրենք իրավունք ունեն որոշում կայացնելու։ Ես իրավունք ունեմ միայն հետևելու իրենց գործողություններին եւ նայելու, որ ամեն ինչ լինի անվտանգ, թե իրենց համար, թե ցանկացածի։ Հոսեփյան, մամուլում բազմաթիվ հրապարակումներ եղան, որ ամեն դեպքում ամուսարի հանքի շահագործման դեմ արտահայտվողները, այսպես ասած, նկատողություն են ստացել խմբակցության կողմից, նաեւ վարչապետն է ասել, որ կարծես թե մեջքի ետևից են հարվածում։ Դուք նման հորդորներ ստացել եք, որ այլևս չպետք է դեմ արտահայտվեք կամ պետք է քաղաքական գիծը տանեք։ Ես նման հորդոր չեմ ստացել, վարչապետի հայտարարությանը ծանոթ չեմ, անընդհատ մամուլից եմ լսում, այնուամենայնիվ այն նիստերին, որին ես մասնակից եմ եղել, նման հորդորներ չի եղել եւ ամեն օր այդ հարցը հերքում եմ, բայց ամեն օր այդ հարցը առաջանում։ Բայց չէ՞ որ դեռ կարծիք արդեն։ Ես կարծում եմ ինչ օրս արդեն բոլորի կողմից ապացուցված է, որ որևէ մեկը սկաշկանված չենք, այսինքն մեզ որևէ մեկը չի ստիպում այս կամ այն կարծիքը առաջ տանել, որովհետև բոլորն անհատականություններ են եւ անկախ այն բանից, որ այո, քաղաքական մենք թիմ ենք, մենք ունենք նաեւ երկրին ծառայելու առաքելություն, իսկ այդ դեպքում եթե կա խնդիր, ապա դա կոպիտ ասած սվաղելով առաջ չենք գնալու, այլ խնդիրը պետք է տեսնենք եւ լուծենք ու կաշկանդում չկա։ Չէ, որ դեր ասած քաղաքական թիմը մեկ գծով գնա, կարող են նաեւ լինել տարբերվող կարծիքներ։ Արդեն ինչպես տեսնում եք, պարտադիր չի եղել եւ պարտադիր իհարկե չէ։ Իհարկե չպիտի լինի այնպիսի վիճակ, որ ինչ որ մեկը մի հատ լավ գործիքն առած ամբողջ քաղաքական թիմը քանդի իր ամբիցիաներից ելնելով։ Եթե սա ամբիցիայի խնդիր է, իրապես սա խնդիր է, եթե սա զուտ արժեքների եւ համակարգի հենքն է, որը հենց խմբակցության հիմքում է դրված, ապա այս արդեն ուրիշ հարց է, իհարկե պետք է լինի։